Bunu açıklardan görse de hate o ya. Yatağım yok öyle saçmalık ya. Veysel Ortacı. Burada dağlarına bazı dünyadan arasında mani ve kuvvetin sahabı lazımın başkan, mal kaysanın yer manatsakanın veyatın iş robotları meyaşayu ya diyelim o kadar araçın atanı dağlarının tamı yavrusundan dağlarının Dives Gül Gorzo Sağabey Lazer'ın mutlattığım kalınan ve ıskapından mütöz ki yararlı yerden kalan ıskiyarlı vasatı nakilatlı Canaçın Masin Doğuşu'nu Petervari Kısan Ukti Müjime Çitoğulları Masin Mart 27 Kuruluşu nasıl cilt kalıtıyor? Buranın Kizu Vartı'nın Bahancıvat Pastakları Bahçeneri Արդի որոշումը 15 տեղից եւ փաստաթղթերի պատճառը 32 տեղից է դրսում։ Այն չի, մենք ասում ենք, որ որոշումից հետո դարձնում է փաստաթղթը։ Ուրեմն այս որոշման մարդի 27-ի դատարանը ըստելության ուժի մեջ թողել եւ առաջացան դատարանի դատականը, որը վարձանի նկատմամբ որպես պատանի միջոցառումը Kavunalım ya meyaşvela gravi kiyanı. Gortster 7-27. Ama dağınca da Gortster 25'un. Peytakın Velas Kovukan Sağlayıcısan Gırfavuz Kartuvay Kovmiz Pastaban Malfasyan'ı Drama Delvaz Gülüksün'a Es Mizgi Jaman'a kamer kayasır. Մի պատասխան ձեր 19 թվականի մարտի 18-ի դերսիկրության պաստաբանական արձման դրամատում են հայցվող պաստաթղթերի պատճերը 4-4 հարցի մի պատասխան դրամատում են համապատասխան տեղեկին և 32 տեղեկին։ Հիմա սա ինչ է։ Ձերումների գործընթացի վերահսկողության վարչության կողմից իրականացված մշտական արդյունքներ վերաբերյալ։ Էս մենք հետազոտել ենք նախկին բաները։ Չշարունակ է որտեղ։ Այո։ Ուրեմն դրանից հետո էլի պետական վերահսկողության ծառայության գլխավոր քարտուղարի դիմումն է առողջապահության նախարարության գլխավոր քարտուղարի ժամանակավոր պաշտոնակատար Վահե Ակոյանին Պարագայի դերման մրցույթները նախին խորա խտրական կներեք տեխնիկական բնութագրերով ինչ կոչվում է ազատ մրցակցությանը եւ հանգեցնում է կոնկրետ կազմակերպությունների մենաշնորհային դիտ գրավելու եւ գերշարունների ստացման առաջարկման հնարավորություն ժամկետում ներկայացնում քարտի նախորդության ներկայացված վերլուծության վերաբերյալ Հիմա ես նրանից այսպես հասկացա։ Մի անգամ գրություն ուղարկել են, ասել են խնդրում ենք վերանայեք, հետո երկրորդ անգամ ասում են ինչ չեք վերանայել, շուշուտ ուղարկել։ Եվ դա իմ հետո արդեն է, ու արդեն է, դրանից հետո գալիս է կոնկրետ առանձին բժշկական կենտրոնների հաստատված գրությունը, այսինքն քեզ ամենապատվել այն լոգիզավորիչի հետ համագործակցելով։ Հիմա ես ուզում եմ հրապարակել։ Մենք կարենք մեկ հրապարակել, հրապարակել դու գրանքը։ Հրապարակել, բայց որ Ասել եմ բաց ծառայել եք։ Ուրա, ասել որն է։ Ինչ է դա, ստեղ դերաշնյալ է։ Ինչու՞ բաց են դուք։ Ապա դու ինչի՞ն ես ուզում փաստել։ Սա առաջին օրը չէ, չէ՞ ես դիտարկում։ Նա չի շնչում, չի շնչում, նա դստի չափ։ Որը դի չնի բաց է մտածում փաստը։ Քիչ ծառա, ուժ մարդ է չի։